կիսումն է մեր քննարկումների շարքի եւ Ելի համալսարանից դասախոս Սամուել Մոյնը խոսել այն մասին, թե արդյոք մարդու իրավունքները ճգնաժամի մեջ են թեփալից Թուրքիայի տնտեսական քաղաքականության հետազոտությունների հիմնադրամից նաև կունենանք բանախոս նախքան խոսքը Տիկին Նիլգյունին փոխանցել եմ մեկ հարց եմ ուզում տալ բոլոր բանախոսներին մասնակիցներին կարող եք զրուցարանում գրել ինչ եք մտածում երբ լսում եք մարդու իրավունքներ բառակապակցություն անկաշկանդ ձեր հարցերն էլ տվեք այնտեղ կամ կարող եք դասախոսության վերջում նաև ձեռք բարձրացնել եւ հարցեր տալ կրկին անգամ բարի գալուստ խոսքը փոխանցում եմ Տիկին Նիլգյունին Բարև եւ բարի գալուստ խոսել ենք այն մասին թե արդյոք մարդու իրավունքները ճգնաժամի մեջ են նախկինում մարդու իրավունքների խախտումները ասոցացվում էին թերզարգացած երկրների հետ եւ այն երկրների որոնցում ավտորիտար կամ տոտալիտար ռեժիմներ էին դժբախտաբար մեր օրերում մենք նկատում ենք որ գրեթե ամենուր նույնիսկ ամենազարգացած երկրներում որոնք ամենաժողովրդավարական ռեժիմներով են կառավարվում այդպիսի խնդիրներ կան այսօր պատիվ ունենք այս շատ լուրջ հարցը քննարկել պրոֆեսոր Սամուել Մոյնի հետ նա իրավունքի եւ պատմության պրոֆեսոր է Ելի համալսարանում Եվրոպայի մարդու իրավունքների պատմության մասին մի քանի գրքերի հեղինակ է վերջին ուտոպիան մարդու իրավունքները պատմության մեջ մարդու իրավունքները անհավասար աշխարհում Խոսենք այն մասին, թե մարդու իրավունքները ինչու բավարար չեն մարդու իրավունքների իրավական կարգավորումների տեղը նեոլիբերալ քաղաքականության լայն տարածում ունեցող աշխարհում human rights movements. If I may, Professor Moyne, I'll try մարդու իրավունքների from your publications to initiate the Երեք discussion. հարց եմ ուզում ցույց տալ քննարկումը նախաձեռնելու համար։ Դուք պնդում եք, որ մարդու իրավունքների շարժումը 70-ականներից հետո նյութական էգալիտարիանիզմի հետ կապը կտրվել է եւ որ նեոլիբերալ ճշմարտությունը պետք է հարցականի տակ դնել քանի որ ասում են որ աղքատությունը չի առաջացնում դժվարություն ինչու են մարդու իրավունքները կարևոր բայց ոչ բավարար անհրաժեշտ բայց ոչ բավարար ինչպես եք նկարագրում մարդու իրավունքների այսօրվա շարժումը արդյոք մարդու իրավունքների շարժումը ճգնաժամի մեջ է Դուք նշել եք համաշխարհային մակարդակով որ սոցիալական իրավունքները Then with the rise of neoliberalism, social rights merge with a humanitarian charity logic. Not even poverty alleviation was about rights or justice anymore. Rights, development and humanitarianism became իրավունքների զարգացումը եւ հումանիտարիանիզմը փոխատեղելի են դարձել եւ վերաբաշխման արտարության մասին է խոսքը Կարող եք արդյոք մանրամասնել այս հանգամանքները եւ վերջին հարցս հետեւյալն է Ձեր հոդվածում, որը կոչվում է ինչպես են մարդու իրավունքները ծախողվում, գրել եք ճշմարտությունը այն է, որ միջազգային մարդու իրավունքների քաղաքականության զարգացումը ուղեկցում այն տնտեսական երևույթներին, որոնք հանգեցրել են ռադիկալ պոպուլիզմի զարթոնքին մարդու իրավունքների ակտիվիզմը կարճ ասում եք, որ պլուտոկրատական աշխարհում է աշխատում գործում ավելի ճիշտ մարդու իրավունքների ակտիվիզմը վերածվել է պլուտոկրատական աշխարհի իրողության ինչ եք կարծում ինչի այդպես եք մտածում կամ հույս ապագայի համար հույս կա Կարող եք արդյոք մեկնաբանել մարդու իրավունքների վերջին շարժումը հատկապես այս գլոբալ առողջապահական ճգնաժամի պայմաններում եւ ընդհանրապես հետահայաց մարդու իրավունքների հռչակագրի որ մասերն են իրականություն դարձել պրոֆեսոր Մոյն շատ շնորհակալություն Նախ եւ առաջ ասեմ, որ մեծ պատիվ է ինձ համար, որ հրավիրել եք ելույթ ունենալու, ես ուզում եմ անմիջապես սկզբից եւ այդ ասել, որ ես Ձեր տարածաշրջանի մասնագետ չեմ, թեպետ կնշեմ այսպես, գրքերից մեկը, որը մի որոշ ժամանակ առաջ եմ գրել, կոչվում է Վերջին ուտոպիան, այն թարգմանվել է թուրքերեն Ես իսկապես ուզում եմ պատասխանել այդ 3 հոյակապ հարցերին, որոնք հենց նոր տրվեցին, բայց առաջարկում եմ հետևյալ կերպ վարվել, առաջարկում եմ
իմ նոր գրքին անդրադառնալ, հենց որովհետև եթե ամփոփ ներկայացնեմ, թե Sure. use Sure, to please. kind of give a lecture and answer your questions along the Uh-huh. way? That will be great. Please. Okay. So I'm just sharing my screen so Ես that էկրանը you հիմա share կանեմ, որպեսզի դուք տեսնեք. It's traditional for me to begin these lectures. Հավանաբար այս դասախոսությունները ես սկսում եմ պատմելով պատմություն. Մեկ կնոջ մասին, ում անունը Ժդենա Տոմինովա է, նա ակտիվիստ էր, ով հետաքրքիր ելույթ ունեցավ 40 տարի առաջ, կարելի ասել. Այդ պահին մարդու իրավունքները, ինչպես կտեսնենք, աշխարհահռչակ էին դառնում եւ աշխարհում ճանաչում էին ստանում. Եվ քաղաքացիական հասարակության արտահայտությունը կապակցվում էր մարդու իրավունքների շարժման հետ տարբեր վայրերում. Այս կինը Ժդենա Տոմինովան չեխ էր, Չեխոսլովակիայից էր այն ժամանակվա եւ նա իրավապաշտպան առաջին խմբերից մեկի խոսնակն էր. Խումբը կոչվում էր այսպես. Խարտիա 77. Եվ քանի որ նա վտանգ էր Չեխիայի կառավարության, Չեխոսլովակիայի կառավարության համար, նրան նախ գաղտնի ոստիկանությունը վնասեց իր երկրի ձեռքը բետոնի, մայթի բետոնի մեջ կոտրելով, հետո Չեխոսլովակիայից առաջարկեցին հեռանալ եւ որոշ ժամանակ թույլ չտվեցին վերադառնալ. Նա ելույթ ունեցավ արևմտյան աշխարհի, արևմտյան ակտիվիստների համար 1980 թվականին եւ զարմացրեց իրենց, որովհետեւ ասաց սոցիալիզմի գաղափարը, պետական սոցիալիզմի օրոք արևելյան Եվրոպայում ալիբի է դարձել, այլուրեկություն է դարձել մարդու իրավունքները արհամարհելու եւ խախտելու համար։ Եվ իրենք հենց դա էլ ակնկալում էին, բայց հետո նա ուրիշ բան ավելացրեց։ Նա սոցիալիզմը ասած շատ է սիրել, որպես երեխա, երբ երեխա է եղել, հարուստների դասակարգային առավելությունները վերացել են, ասաց, եւ բոլորը նույն արտոնություններն էին ստանում սոցիալիզմի շնորհիվ։ Եվ նա ասաց, հիմա կարևորը այն է, որ նույնիսկ երբ մենք դադարում ենք սոցիալիզմը համարել այլուրեկություն իրավունքները խախտելու համար, մենք պետք է միևնույն ժամանակ իրավունքները չհամարենք այլուրեկություն, հավասարությունը եւ սոցիալիզմը արհամարհելու համար։ Այս երկու գաղափարները համատեղելի էր համարում մարդու իրավունքները, ինչպես դրանք հռչակված են մարդու իրավունքների 48 թվականի համընդհանուր հռչակագրում, համարած որ համատեղելի են վերաբաշխման արտարության հետ, գոնե որոշ չափով այդպես է։ Նրա տեսլականը այդ ժամանակ իրականություն չդարձավ։ Google-ը մեզ թույլ է տալիս տեսնել, թե մարդիկ որքան են խոսում ինչ-որ բանի մասին, ինչ-որ լեզուներով։ Google-ին պետք է բողոքենք, որովհետև իրենք մեզ թույլ չեն տալիս հետևել թուրքերենով կամ հայերենով խոսակցությունների բովանդակությանը, իրենք սակայն մեզ թույլ են տալիս բոլոր լեզուներով տեսնել այսպիսի զարմանալի երևույթ, որ 20 տարի մեծ մասի ընթացքում մարդիկ խոսում էին սոցիալիզմի մասին շատ ավելի շատ, քան մարդու իրավունքների մասին։ Տեսեք, կարմիր գիծը շատ ավելի բարձր էր այն ժամանակ կապույտ գծից։ Հետո ինչ-որ բան տեղի ունեցավ, այդ չեխական դիսիդենտի քաղաքացիական ակտիվիստի ելույթներից անմիջապես առաջ սոցիալիզմը սկսեց նվազել որպես քննարկվող թեմա։ Միևնույն ժամանակ մարդու իրավունքները սկսեցին վերել կապրել։ Մոտ 89 թվականին, սառը պատերազմի ավարտին, գծերը հատվեցին եւ մարդու իրավունքները մեր ժամանակաշրջանում սկսեց իր տեղը գրավել, իր տեղը զբաղեցնել։ Ինչ եմ ուզում ես այս մասով դասախոսության ընթացքում ինչ հարց եմ ուզում տալ եւ ինչ կարևոր հարցերի եմ ուզում ես պատասխանել։ Ինձ կարևոր հարցեր տվեցիք դուք, թե արդյոք մարդու իրավունքները ճգնաժամի մեջ են, սոցիալական իրավունքները, որտեղ են ավարտվում մարդու իրավունքները, որտեղ են ավարտվում ինչ կարելի ասել պոպուլիզմի մասին, առողջապահական այս ճգնաժամի մասին։ Դիտարկենք պատմականորեն։ Ես պատմաբան եմ եւ ինձ հետաքրքրում է բարձել իմանալ, թե անցյալում մարդու իրավունքների գաղափարը, թե
այդքան պոպուլյար դառնալուց առաջ ու այդքան պոպուլյար դառնալուց հետո ինչպես է կապվում վերաբաշխման իդեալների, օրինակ վերաբաշխման հավասարության հետ։ Բարձրացնեմ եղած ունեցածս ժամանակի մեջ ես 3 փուլեր հիմա կտարբերակ եմ պատմության մեջ, 3 փուլեր կառանձնացնեմ եւ ներկային կհասնեմ վերջին ամասում խոստանում եմ, որ կհասնեմ ներկային եւ անպայման կանդրադառնամ հարատապարծերին։ Եթե պատմությամբ հետաքրքրված չեք, ապա իրավաչափորեն այլ հարցեր կունենաք եւ դրանք կլինեն մարդու իրավունքների մասին։ Ու որովհետեւ այս փուլերը բարձ լինեն, ես ուզում եմ դադար առնել, հետո սկսել։ Նախ մեկ տարբերակող գիծել եմ ուզում նշել, որը իսկապես առանցքային նշանակություն ունի, մեծագույն կարևորություն ունի իմ փաստարկների համար։ Բարոյական փիլիսոփայության հեղինակները տարբերակում են բավարար կենսապահովման գաղափարը հավասար բաշխման գաղափարից։ Բավարար կենսապահովման գաղափարի համաձայն կան ինչ-որ նվազագույն շեմեր կյանքի արժանապատվությունն ապահովող պայմանների բաշխման մեջ, կացարան, առողջապահություն, առողջություն, այդ թվում համավարակում, ջուր, սանիտարահիգիենիկ պայմաններ եւ ինչն է կարևոր, որ բոլոր քաղաքացիներին կամ բոլոր մարդկանց մոտեցնենք այդ նվազագույն շեմին, բարոյականության պահանջն է դա։ Ընդ որում, կան որոշ փիլիսոփաներ այսօր, ովքեր իրենց անվանում են բավարարապաշտներ, իրենք ասում են բարոյական միակ կարևոր հարցը դա է։ Նրանցից առաջինը հայտնի անգլիացին էր, ով ամերիկյան հեղափոխության պատճառը եղավ, խոսքը Թոմաս Փեյնի մասին է, նա ասում էր կապ չունի, որքան հարուստ են հարուստները, եթե աղքատները դուրս են բերվում աղքատությունից։ Մարդու իրավունքների տեսաբանները մտածում են, թե սոցիալական իրավունքները կարևոր են, նրանք ասում են կարևորը փողը չէ, նրանք ասում են, որ կա բազային արժանապատվության գործոնների ցանկ, որոնք ունենալու իրավունք ունի յուրաքանչյուր մարդ արարած կամ յուրաքանչյուր քաղաքացի եւ բավարար կենսապահովումը հնարավոր է, եթե բոլորին տալիս ես արժանապատվության նվազագույն գործոնները, կացարան, սնունդ, ջուր, սանիտարական պայմաններ, որը ունենալու իրավունք իրենք ունեն, բայց դա բավարար կենսապահովման ձևերից մեկն է միայն։ Մյուսները պնդում են, որ մենք պետք է մոնետիզացնենք եւ բոլորին տանք համամարտկային, համընդհանուր բազային եկամուտ, նվազագույն եկամուտ։ Այդ բարոյական գաղափարը սակայն նվազագույն չի ամրագրում, ասում է, որ մենք պարտավոր ենք դա բոլորին ապահովել։ Միակ բարոյական կամ բարոյականության միակ մոտեցումը դա չէ, կամ մեկ ուրիշը, որը ուզում եմ հակադրել բավարար կենսապահովման գաղափարին, դա վերաբաշխման հավասարության սկզբունքն է։ Այս տեսակետը կրողները համարում են, որ կարևոր է թե ինչքան մենք ունենք ուրիշ մարդկանց համեմատությամբ եւ մասնավորապես ինչքան մենք ունենք հարուստների համեմատությամբ, այսինքն կարևոր է թե որքան հարուստ են հարուստները, չենք ուզում ունենալ հասարակություն, անգամ եթե մարդիկ ունեն ընտարական նվազագույնը, մենք չենք ուզում կամ կոնե մի շռայլ նվազագույն չափով ապահովված են, չենք ուզում հասարակություն, որում կլինի էական հիերարխիա եկամուտների կամ հարստության մասով։ Եվ ուրեմն ասում եմ, որ կարևորը ոչ միայն պաշտպանության նվազագույն սահմանաչափն է, այլ վերաբաշխման առավելագույն սահմանաչափը կամ առաստաղը։ Պետք է սա պարզ լինի, այսինքն բավարար կենսապահովումը էգալիտար չէ։ Եվ ես կփորձեմ դա հենց փաստարկել մեր ժամանակներում, հատկապես բավարար կենսապահովումը հաղթում է, բայց փոխարենը աշխարհը շատ վայրերում ավելի ու ավելի անհավասար է դառնում։ Սկսեմ ուրեմն այս 3 փուլերով, որոնք նշեցի եւ արագորեն անցնեմ, որովհետեւ ես ուզում եմ անպայման բուն հարցադրումներին ձեր տված հիմնական հարցերին հասնել։ 19-րդ դարից սկսեմ այդ ժամանակահատվածում ձեր տարածաշրջանը իհարկե Օսմանյան կայսրության ներքո էր եւ բազմաթիվ էին խոշոր կայսրությունները, բայց համաշխարհային պատմությունը վերափոխվեց, քանի որ կապիտալիզմի վերելքը տեղի ունեցավ, այդպես ենք մենք անվանում, որը վիթխարի ազդեցություն ունեցավ եւ իրավունքները բերեց 19-րդ դարում եւ դա նորամուծություն էր։ Մարդիկ դրանք ավելի շատ անհատներին էին վերաբերում, քան խմբերին, խմբային համակեցության կանոններին այդքան չէին անդրադառնում եւ իրենք եւ պատմաբանները ցույց էին տալիս, որ
մենք կարևորում ենք ոչ թե այն իրավունքները, որոնք մենք մարդու իրավունքների հետ ենք ասոցացնում, օրինակ ազատ խոսքը, այլ այն իրավունքների, որոնք հարուստների իրավունքներն են, հատկապես ազատ պայմանագրեր կնքելու իրավունքին, որին պետությունը չպետք է կարողանա միջամտել եւ որ գույքը պետք է անձեռնմխել իր պետության միջամտություններից եւ պետության կարգավորումից։ Դե նայենք թե սահմանադրությունները ինչն էին պաշտպանում եւ ընդհանրապես իրավական համակարգը ինչն էր շարունակում պաշտպանել եւ դատարանների միջոցով կիրարկել, իրավունքների մեծ մասը պարզվեց, որ 19-րդ դարում այնքան հեռուն գնացին, որ Կարլ Մարքսը երիտասարդ հասակում կարող էր էսե գրել եւ ասել, որ մենք պետք է մարդու իրավունքներից հրաժարվենք, քանի որ դրանք միշտ օգտագործվում են հարուստների շահերը պաշտպանելու համար եւ զանազանալի չէր, որ նա կարողանում էր դա ասել, քանի որ դա իսկապես այդպես էր 19-րդ դարում ամեն դեպքում եւ դրա արդյունքը նա էր, որ աղքատությունները ավելանում 19-րդ դարում շատ ու շատ վայրերում եւ անհավասարություններ խորանում հարուստների եւ մյուսների միջև անջրպետը եւ որոշ երկրներում եւ աշխարհում ավելի էր մեծանում, քան երբևէ եղել է համաշխարհային պատմության ընթացքում։ Ես երկրորդ փուլին հիմա արագորեն կանդրադառնամ, դա այն փուլն է, որում ազգայնականությունն էր տեղի ունենում եւ այն փուլը, որում ազգային բարօրության պետություններն էին գլուխ բարձրացնում եւ աշխարհը նվաճում։ Դառնում են շատ ավելի գրավիչ, շատ շատերի համար եւ հիմնական ասելիքս այստեղ այն է, որ բարեկեցության պետությունները կամ սոցիալական պետությունները հենց որպես նկրտում իսկ երբեմն նաեւ պրակտիկորեն եւ պրակտիկայում փորձում էին պայքարել 19-րդ դարի հոսանքների դեմ եւ իրենք դա հանում էին իրենց սահմանադրություններում հռչակելով նոր իրավունքներ, այդ թվում տնտեսական եւ սոցիալական իրավունքները որպես հիմնական արժանապատվության երաշխիք։ Դա ներառում էր մասնավորապես օրինակ աշխատանքի իրավունքը, ինչպես նաեւ սոցիալական նպաստներ ստանալու, բնակարանային ապահովման, սննդով ապահովված լինելու իրավունքը։ Դա սկզբում եղավ Լատինական Ամերիկայում, Մեքսիկայի 70 թվականի սահմանադրության մեջ, հետո ամբողջ Եվրոպայում նաեւ շատ նոր պետություններ էին ձևավորվել առաջին աշխարհամարտից, հետո էլ երկրորդ աշխարհամարտից հետո եւ ամբողջ աշխարհում էլ։ Հետո հետևում ենք սահմանադրությունների ընթացքին, տեսնում ենք, որ այդպիսի միտում կար։ Ես կուզեմ այստեղ ընդգծել, որ այդ սոցիալական պետություն կոչվածը հավատարիմ էր իմ նշած այն երկու իդեալներին, չէր ընտրում մեկը եւ թողնում լքում մյուսը կամ հրաժարվում մյուսից։ Սոցիալական պետությունը կամ բարեկեցության պետությունը կարևորում էր բավարար կենսապահովումը, բայց միևնույն ժամանակ նախկինի համեմատությամբ, երբ ավելի շատ մտածում էին անհավասարության մասին, ազգային մակարդակում անհավասարության ախտահարման մասին, այս սոցիալական պետությունները միշտ շատ խնդրահարույց էին, քանի որ ինչպես նշեցի, դրանք ամենուր ուղեկցվում էին ազգայնականության հաղթանակով, վստահ եմ, որ դուք քաջ գիտեք ազգայնականության մասին ավելին, նրանք հայր իշխանական էին, պատրիարխալ էին։ Եվ միևնույն ժամանակ, եթե մենք դիտարկում ենք սոցիալական պետությունները, տեսնում ենք երկու կարևոր իրադարձություններ իրավունքների հետ կապված, որոնք հակադրվում էին 19-րդ դարի զարգացումներին։ Մի կողմից մարդիկ մնում էին, շարունակում էին կասկածամտորեն վերաբերվել, քանի որ որոշակի փորձառություն էին ունեցել 19-րդ դարում։ Մասնավորապես նրանք համարում էին, որ իրավունքները պետք է լինեն բարեփոխիչների հիմնական լեզուն։ Նրանք համարում էին, որ քաղաքացիական հասարակության հիմնական գործող անձինք արմիություններն են սոցիալական պետության պարագայում, ոչ թե մարդու իրավունքների շարժումները։ Եվ թեւաբար սոցիալիստական կուսակցություններ կային, հատկապես Ատլանտյան օվկիանոսի այն կողմում մենք գիտենք, ինչպիսի մեծ կորելացիա կար հետքաղութային աշխարհում ազգայնականությունը եւ սոցիալիզմը ինչպես էին սերտորեն կոռելացվում, բայց միևնույն ժամանակ այլ իրադարձություն էլ կար իրավունքների տեսանկյունից շատ կարեւոր մի իրադարձություն։ Մարքս չէր կարող երևակայել, որ նման բան տեղի կունենա, իրավունքների ցանկում նոր բաներ էին հայտնվել։ Ոչ միայն ազատ պայմանագիր, մասնավոր սեփականություն, այլ նաեւ տնտեսական եւ սոցիալական իրավունքներ։ Եվ այդ դա ցույց էր տալիս, որ սոցիալական պետության
մեջ կար իրավունքների քաղաքականություն եւ մենք դա գիտենք այն նոր համանadrություններից, որոնցում արտացոլված էին նաեւ սոցիալական իրավունքները։ Սրա հիմքով նշել եմ ամենահայտնի մտածողը սոցիալական իրավունքների բնագավառում 1940-ական թվերին այս անգլիացիներ, ով T.H. Marshall-ը, նա հավատացած էր, որ բավարար կենսապահովումը եւ հավասար վերաբաշխումը փոխկապակցված են։ Նա է ճարտարապետության փոխաբերությունն օգտագործում, ինչպես ես եմ օգտագործել, ասում եմ, եթե ամեն քաղաքացու համար հատակ կառուցես, ավտոմատաբար նաև առաստաղ կկառուցես, եւ տեսեք, թե ինչու էր նա այդպես մտածում։ Ուրիշով կվճարի աղքատների ծախսերը կրելու համար, եթե ոչ հարուստ է։ Եվ եթե ասում էր ավելի բավարար ապահովում լինի, ապա ինքնաբերաբար ավելի հավասար կլինի վերաբաշխումը։ Կտեսնենք հետագայում, որ նա սխալվում էր, բայց մենք հասկանում ենք, թե այս պահին պատմության, երբ հավասարությունն ավելի շատ էր, բազմաթիվ պետություններում, նա հավատացած էր, որ բավարար կենսապահովումը եւ հավասար վերաբաշխումը ավտոմատաբար իրար հետ փոխկապակցված են, որ սոցիալական իրավունքները մեզ ավելի հավասար են դարձնում։ Դա էր այն ժամանակ Մարդու իրավունքների համընդհանուր վարչակարգի ընդունման ժամանակ ամենատարածված մտայնությունը եւ անմիջապես չէ որ ծագեցին կամ առաջ եկան մարդու իրավունքների մեզ հայտնի շարժումները։ Դրանք ավելի շատ բարեկեցության ազգային պետությունների քաղաքականությունն էին արտացոլում, հատկապես այդ քաղաքային ու հետ կայսերական աշխարհում, ինչպես էր տարածաշրջանների ժամանակ։ Գրքումս փորձում եմ ցույց տալ, որ հետ քաղաքային պետությունների մեծ մասը շատ երկար ժամանակ ամենաշատը մտահոգված էին հավասարության մասին եւ մտահոգված էին գլոբալ հավասարության մասին, որովհետեւ կայսերության 100-ամյակները շատ անհավասար աշխարհ էին ստեղծել։ Իրենք ուզում էին ընդդիմանալ ոչ միայն անհավասարությանը երկրների ներսում, այլ նաեւ պետությունների միջև։ Եվ իրոք, ապա գաղութայնացումը 1945-ից մինչև 75 թվականներին գլոբալ անհավասարության վիճակը վատթարացրել էր։ Գլոբալ հարավը, ինչպես հիմա ենք դա անվանում, was most oriented not to sufficient provision at home or on the global stage, but to equal distribution. But they lost in their campaign, most famously when they announced in the mid-1970s the new international economic order proposals. What I want to talk about in the last few minutes before thinking about these hard questions I was posed at the start is our time. What happened instead of the global South idea, which was what we now call neoliberalism, and how human rights fit in our kind of political economy in our time. This is a big discussion, and there are a lot of different positions. I'm just going to give you mine, and if you're interested, I can direct you to some who have reached other conclusions. What's clear is that we can't afford to ignore the question of how human rights, the kind of idea and activism that we embrace, relate to this new neoliberal political economy across the world in the last 40 or 50 years. So I want to make a few comments about at the start about how distinctive human rights law and movements are in this neoliberal period. So first, to me, it's very important that human rights were never won back for the 19th century project of the interests of the wealthy. Civil society groups like those some of you are part of are not neoliberal. They're pursuing human rights, including sometimes economic and social rights, not freedom of contract, but freedom of speech, freedom from false imprisonment, and sometimes welfare entitlements. So it's very important that if we ask anyone around the world what human rights are, they can't give Marx's answer anymore, because human rights movements have changed our understanding of what entitlements matter most locally and nationally. That doesn't mean there aren't
powerful neoliberal forces protecting contract, protecting property, but human rights movements are not. Second, human rights movements have done a lot to address what we can call status equality. As we know, most people are treated unfairly because of the kinds of people they are. Women, if they're the wrong race in the view of the majority, if they're Kurdish, if they're disabled. And human rights movements have placed at the very center of their activism what we can call status equality. They care that people are treated equally and given their most basic rights, irrespective of the kind of group they're from. And this is of great importance because that wasn't true not only in the 19th century, but in the welfare state, which often, because of nationalism, involved a lot of racialization and gendering. Third, human rights movements over time have embraced sufficient provision in the form of economic and social rights promotion. That wasn't true when human rights became famous in the 1970s, when the second half of the Universal Declaration with economic and social rights was forgotten. For a long time, the most famous human rights activism was focused on free speech, false imprisonment, torture, the death penalty, but not on economic and social rights. But that has tended to change since 1989, especially. And so we can say that human rights movements in a neoliberal age are concerned with sufficient provision. And yet, it seems essential that the age of human rights, in all these amazing ways, is also the age of the victory of the rich in many places. And most human rights movements have nothing to say about distributional inequality. They foreground status, but leave out distribution, except for sufficient provision. So how did it happen? What does it mean that human rights movements have embraced one of the two ideals with which I started? If they embrace any distributional ideals, they embrace sufficient provision, but not material equality as a goal. Well, what I want to say is, this is a hard question to explain. I'll just say that it's turned out that Marshall was wrong, that we can imagine now, because it's the world we're often living in, pursuing a floor of protection for the worst off, facing poverty and demanding more for those in misery, even while the rich get richer. Marshall didn't think that was possible, but our world proves it happens all the time and in many places. Now, to prove this case, I'd have to kind of look across the world and across a long period of time. Neoliberalism began in the 1970s, first in Chile, and then in my country, in the United Kingdom, and went global, not just via national projects, but via international financial institutions like the World Bank. And we'd have to look very carefully to see across this long period of time what happened. But my main point is that it turns out that human rights can be, let's say, hostage to neoliberal outcomes because human rights are compatible with neoliberal outcomes. It turns out that you can build a floor of protection, which human rights advocates sometimes work on if they care about distribution at all, even while the ceiling on inequality is blown away. The most obvious examples of this are in the developing world, actually. In China, hundreds of millions of human beings have been saved from extreme poverty, as the World Bank defines it, which is about $1.50 a day.
But at the same time, across the same 3 decades, China became more unequal faster than any place has ever done in world history. We often think that a place like the United States, which has embraced inequality massively in the same period, are the most unequal, but that's not true. Actually, China is far more unequal, even though it's brought the floor of poverty, or at least extreme poverty, up for millions. I haven't, done enough research on what we would say about Turkey. It's only fair to note that across the last 5 decades, inequality in Turkey has gone down to some extent, although researchers show that in the Erdogan era, inequality is actually now on the rise in the past 15 years or so. But Turkey remains one of the most unequal countries in the OECD. It has inequality on par with my country. And so we can ask, how is it that inequality died as a concern in our time, even as human rights survived? That's my basic question. And I want to ask, should we be concerned about that result? Well, let me conclude by saying that I draw 2 lessons, and it really allows me to face the questions I was posed at the beginning. I would never argue that we should abandon human rights, whether civil liberties like free speech or economic and social rights, because of course, sufficient provision matters. It is critical to have some groups focused on our basic rights, including a long list of them. And of course, that's even more pertinent, as I was asked at the beginning, as populism increases. And I don't want to make any comments about other countries than mine, but I think you know what I mean, that human rights are critical in places where they're threatened by regimes that trample our most basic entitlements. At the same time, equality matters too, as that Czech dissident with whom I began insisted. First of all, it matters morally that we not take the importance of one set of ideals, human rights, as an excuse for abandoning another set of ideals. If sufficient provision matters, like the rest of human rights, then equal distribution should not be left behind as if one commitment required the abandonment of the other. But now I want to face some of the questions I was asked. I think human rights are always in crisis. They were in crisis in the 19th century when they were a sham for the interests of the well-off. They were in crisis in the welfare state when they may have allowed more sufficient provision and less inequality, but on unacceptable terms, nationalist terms that involve the exclusion of a lot of our fellow citizens. In my country, because they were Black, maybe in yours, because they were Armenian or Kurdish. They were in crisis in that era too, because of the centrality of patriarchy in welfare states, and especially in nationalism around the world. Because this was an era of strongmen. And we should ask about the relationship between nationalist strongmen who may have founded our countries, as in your case, and the exclusion of women from rights to this day. But human rights are also in crisis now when they're in a neoliberal cage.
And I don't think they have to remain in this cage, that human rights can join with egalitarian ideals, just as that Czech dissident I began with foresaw. Last, I'll say that this argument may be connected to what we say about populism and its appeal, at least in some places. We can't homogenize all the different cases across the world as if there's one explanation for populism, no matter where it is. But I do want to suggest that in some places, the crisis of inequality is part of the reason why populism can succeed. And it leads leaders who volunteer to scapegoat our fellow citizens with a lot of support. If we expanded our moral ideals and made sure not to choose human rights instead of egalitarian distribution, we might have more success in opposing populist forces. I can only cite the example of my country, since I'm not an expert at all in yours, that the Democratic Party in my country returned to power. Հավանական կուսակցությունը իմ երկրում իշխանության վերադարձավ Դոնալդ Թրամփին լուրջ վերաբերվելու արդյունքում եւ ասելով որ նա Թրամփը խոսում է այն մարդկանց անունից ում նեոլիբերալ Եվրոպայում արդար պայմաններ չէին առաջարկվել ես առաջարկում եմ որ մարդու իրավունքների հիմքը լինեն տարաբնույթ պայմաններ, բազմաբնույթ պայմաններ, մարդու իրավունքների ակտիվիստները չեն կարող այդ պայմանները ապավել, որովհետև մարդու իրավունքների ակտիվիստները ընտրողական են կենտրոնացնում իրենց ուշադրությունը տարբեր խնդիրների վրա։ Իմ կարծիքով ընտրողաբար կարևորում են քաղաքացիական ազատությունները կամ լավագույն դեպքում բավարար կենսապահովումը, բայց ոչ վերաբաշխման հավասարությունը։ Թե արդյոք իրենք վերաբաշխման հավասարությունը կարևորելու են կամ արդյոք ուրիշ շարժումներ են ի հայտ գալու, որոնք դրանով կզբաղվեն, վստահ չեմ, թե դա ինչպես տեղի կունենա եւ այդ հարցին ինչպես պատասխանեմ, սակայն ավարտելով ասեմ, որ մենք պետք է մտածենք մարդու իրավունքների մասին, մտածենք, որ դրանք նեոլիբերալ քաղաքական տնտեսության կերին են եւ բոլորս պետք է կարևորենք այն բանալին, որով կբացենք այդ բանտի դուռը եւ ելք կգործենք այնտեղից դուրս կգանք այնտեղից 40 րոպե ավարտվեց կանգառնեմ եւ ուրախ եմ հարցերին ձեր պատասխանել կարծեմ սակայն ձեր բոլոր հարցերին արդեն պատասխանել եմ ընթացը սակայն ուրախ կլինեմ նաեւ պատասխանել թե ինչ-որ բաներ բաց եմ թողել շնորհակալություն շատ շնորհակալություն ելույթի համար եւ մեր բոլոր հարցերին պատասխանելու համար դուք մեզ ներկայացրեցիք պատմությունը մարդու իրավունքների էվոլյուցիան Ցույց տվեցիք շեղումը, որը կա անհավասարության եւ մարդու իրավունքների միջեւ։ Դուք շատ հստակորեն այդ ամենը բարձրաբանեցիք։ Հարցեր են ստացվում լսարանից, բայց նախ ես կցանկանայի խոսքը տալ։ Կներեք։ Հական Բեին։ Վարողը նիստի մասնակցում է։ Hakan Ataman. I would like to speak in Turkish. Yes, Türkiye'den konuşalım. Benim bir sorum olacak sayın. Şimdi harç önemliyiz. Ben Sամուել Մոյն. Իսկապես էր դասախոսության ընթացքում մանրամասնորեն խոսեցիք այս մասին եւ առաջ քաշեցիք այդ գաղափարները, ներկայացրեցիք ձեր գաղափարները, բայց վերջին ձեր գրքում մարդու իրավունքները անհավասար աշխարհում, այդպես է կոչվում գիրքը։ Նախքան դա մի հոդված ունեցաք New York Times-ում եւ ասացիք ինչու մարդու իրավունքների ակտիվիստները ինչու են դրանք ցախողվում, այդպես է կոչվում հոդվածը։ Նա խոսում էր տնտեսական եւ սոցիալական իրավունքների մասին եւ ասում էր, որ բավարար հետազոտություններ չկան կամ բավարար ուսումնասիրություններ այս ոլորտում չեն արվել, ասում էր այդ ցախողման պատճառը դա է եւ ինչքան ես հասկացա նրա ելույթը, նա հիմա ասում է, որ մարդու իրավունքների շարժումը
այնքան էլ հաջող ընթացք չունի, ճիշտ եմ հասկանում, թե ցախողման պատճառը նա է, որ բավականաչափ չի կարևորել սոցիալական եւ տնտեսական իրավունքները եւ որ հաջորդ փուլում հրաչիչնասիրությունները այս ոլորտում արդյոք հաջողություն կապահովեին մարդու իրավունքների շարժման համար, դա բավարար կլիներ թե ոչ, կամ ինչ եք մտածում, ինչ եք կարծում, ինչ պետք է արվի, որպեսզի արդյունավետ լինի իրավունքների պաշտպանության ակտիվիզմի եւ մարդու իրավունքների շարժումը։ Շնորհակալություն։ Դա հրաշալի հարց է, շատ շնորհակալություն։ Առաջին հերթին նշեմ, որ իմ երկրում, երբ հոդված ես գրում թերթի համար, վերնագիրը դու ես ընտրում, այնպես որ պետք է հոդվածը կարդաք, ինչպես դուք եք կարդացել, պետք է կարդալ, եւ դուք կարդացել եք եւ շնորհակալ եմ, որովհետեւ կարդալով էր միայն հնարավոր իմ փաստարկը ընկալել։ Բազմից են նախկինում դա պնդել են, որ մարդու իրավունքների շարժման որոշ տարբերակների խնդիրը եւ խնդրեմը նա է, որ դրանք անուշադրության են մատնում սոցիալական եւ տնտեսական իրավունքները, սակայն դա ինչալես դա շատ հաճախ հնչող պնդում է շատ վայրերում եւ մինչ օրս էլ այդպես է որոշ երկրներում, հատկապես իմ երկրում, որտեղ շատ հեղինակավոր կազմակերպություններ կան, ինչպես Human Rights Watch-ը, օրինակ, որը մարդու իրավունքների լավագույնս ֆինանսավորվող կազմակերպություններն են աշխարհում, իրենք անշարժության են մատնում սոցիալական տնտեսական իրավունքները։ Ես համաձայն եմ այդ փաստարկի հետ։ Իմը չէ, բայց ես համաձայն եմ։ Իմը կարծում ավելի օրիգինալ փաստարկ է։ Սոցիալական տնտեսական իրավունքներն անգամ բավարար չեն, դա եմ պնդում։ Դասախոսության ընթացքում դա եմ փորձում բացատրել, որ եթե մենք կարևորում ենք միայն բավարար կենսապահովումը, ապա մենք չենք դիտարկում։ Արդյոք մենք անհավասարության ճգնաժամի մեջ ենք, թե ոչ։ Ես բաց եմ թողնում այն ասած, թե ինչ են անում կամ ինչ պետք է անեն մարդու իրավունքների շարժումները։ Թուրքիայում արդյոք ավելի շատ պետք է ուշադրություն դարձնել տնտեսական սոցիալական իրավունքներին։ Կարծում եմ, որ այո, պետք է։ Իմ փաստարկը լրիվ այլ է։ Այդքան մարդու իրավունքների ակտիվիստները չեն, որքան բոլորս, ովքեր ընտրել ենք մեր մարդու իրավունքները որպես մեզ հուզող միակ եւ բացառիկ խնդիր, եւ մոռացել, որ հավասարությունը նույնպես կարեւոր է։ Ոչ միայն կարգավիճակային հավասարությունը, այլ նաեւ վերաբաշխման հավասարությունը։ Ես կասկածում եմ, թե մարդու իրավունքների առկա խմբերը կարող են արդյոք ավելին անել, որովհետեւ իրենց հաջողությունը շատ քիչ է մարդու իրավունքների պաշտպանության հարցում։ Ինչու ակնկալենք կամ ինչպես ակնկալենք, որ նրանք կարող են արմիությունների գործը անել սոցիալիստական կուսակցությունների, որոնք ամբողջ աշխարհում գրեթե վերացել են, բայց մենք պետք է պահանջենք քաղաքացիական հասարակության նոր ձևեր եւ նրանց ներգրավենք եւ այնպես անենք, որ մարդու իրավունքների պաշտպանության զբաղվող խմբերը նրանց զուգահեռ, այդ նոր էգալիտար շարժումներին զուգահեռ կայանան։ Ինչի արդար լինեմ, իմ աշխատանքի մասին ասեմ, որ մարդու իրավունքների որոշ պաշտպաններ պնդում են, որ մարդու իրավունքների պաշտպանությամբ զբաղվող կազմակերպությունները արկա ձևով ճիշտ կազմակերպություններ են եւ հենց նրանք կարող են էգալիտար դառնալ, նրանք կարող են որդեգրել էլ ավելի հավակնոտ օրակարգ, քան սոցիալական տնտեսական իրավունքներն են։ Ես այդպես չեմ կարծում։ Որովհետեւ նրանք այդքան մեծ հաջողություն չունեն մարդու իրավունքները պաշտպանելու գործում եւ իրենք կարող են ռիսկի ենթարկել իրենց օրակարգը։ Բայց եթե մարդու իրավունքները իսկապես երկարաժամկետ հատվածում կախված են այս ճգնաժամից, անհավասարության ճգնաժամից, ապա մարդու իրավունքների ակտիվիստները պետք է իսկապես կարևորեն այդ ճգնաժամը։ Եվ հույս ունեմ, որ ոմանք կկարողանան այն հաղթահարել, անգամ եթե դա մարդու իրավունքների շարժումները չեն։ Now I will give the floor to Nilay Kavur. She also wrote her question. Խոսքը տալիս եմ Նիլայ Կավուրին, նա իր հարցը գրել է, բայց երևի բանավոր է ուզում ասել։
there's a question by Valia Martirosyan asked in Valia Martirosyan հարց ունի գրած հայերեն. Please translate that question. Կարող եք հարցը Professor Moyne. So the floor is Պրոֆեսորին կամ խոսքը իմաց ես. I'm so sorry. Նիլայքովը. Thank you so much. Շնորհակալություն հիմնադրամին մեզ այս հնարավորությունը ձեռնելու համար, շնորհակալություն պրոֆեսոր All your groundbreaking books and գրքերի համար եւ հետաքրքիր ելույթի համար երկու հարց ունեմ։ Ես եմ ենթադրությունից, որ նշեցիք, որ մարդու իրավունքները նեոլիբերալ cannot make Marxist demands anymore. Գաղափարախոսությանն են հետ են կապվել եւ մարդու իրավունքները զբաղողները մարքսիստական պահանջներ չեն կարող առաջ քաշել։ Ենթադրում եմ, որ այս մարդու իրավունքների մասին խոսելը հնարավորություն է տալիս դուալիստական պահանջներ առաջ քաշել եւ ոչ թե կոլեկտիվ պահանջներ։ Առաջին հարցս հետեւյալն է։ Մարդու իրավունքների լեզուն այդքան ինդիվիդուալիստական է եղել հենց սկզբից, ձեր կարծիքով թե մարդու իրավունքների լեզուն դարձել է ավելի ինդիվիդուալիստական, ավելի ուշ նեոլիբերալ օրակարգին համապատասխանեցնելու համար։ Եվ երկրորդ հարցը մարդու իրավունքների լեզուն ընդունում 70-ականներից հետո մասնավորապես քանի որ 70-ականներից սկսած նեոլիբերալիզմը զարգանում էր. Thank you. So wonderful question. Thank you. She's referring, I think, brilliantly to one part of Karl Marx's original attack on human rights. And the claim was that the reason why in practice human rights were really about freedom of contract and the protection of property was that human rights were individualist. He used the word egoistic. And it's actually very popular to say that the trouble with human rights today is that they are egoistic. They don't allow collective demands. And therefore, it's no surprise that they're caught up in this neoliberal syndrome. So there are a lot of Marxist arguments to this effect. I think the most brilliant I've seen is from an Australian thinker named Jessica White, but I don't agree with that argument. Here's why. Marx was wrong. Freedom of speech, which he directly addressed, is about collectivity. It's about communicating with one another. And in our time, economic and social rights are often collective demands, like civil liberties of large movements. And to vindicate those rights requires massive structural change. So I don't think it can be, credibly said that the trouble with human rights is that they're individualist. I do think they have a limited moral horizon, even so, because the structural change that they demand, which is often happening in many places, is to help the poor without regard to how rich the rich become. And so my own argument is that we should focus less on the idea that human rights are too individualist and acknowledge how much collective power we have mobilizing for our ideals. But we shouldn't just accept the ideals of rights, but that of material equality alongside these individual rights. Now, the final question is from Zeynep Meydanoğlu from Ashoka. She asked to you, where do you see the new forms of civil society emerge? Or maybe you would like to ask it, Zeynep, yourself. But let me briefly ask you, where do you see the new forms of civil society emerge? Could you give us an example? Mm-hmm. Yeah, that's exactly the question, because I kind of interpreted that you were saying the key to the cage lies somewhere in there. So I was wondering what gives you hope
in this respect. And personally, it gives me hope when, for example, people from different identities stand up for each other's rights. For yes, when something like Black Lives Matter also talks about Asian Americans being harassed and so on. So, what's your take? Yeah, I'm. This goes back to probably a question that I was asked at the beginning that I failed to answer. So I appreciate the opportunity, which is, whether I'm hopeful. I actually am very hopeful. And that's because I have seen in my lifetime people think more broadly in their movements than they once did. I completely think that change happens because of movements, not because of theories. And in fact, theories of the kind I'm offering just reflect, what ordinary people are doing. And I'm just trying to interpret it in an academic way. And as you say, there are promising signs. First, that you have, instead of human rights activism alone, you have a lot of new kinds of movements that are transcending the boundaries of movements before. In my country, you're right to single out Black Lives Matter, which it refuses to make minimal demands. A good example is that it has adopted an attack on the reform of policing, and adopted an abolitionist attitude towards things like mass incarceration and police violence. But I would also point to the rise of the movement around healthcare as a right among American progressives, and Bernie Sanders' candidacy, which among young people has excited movements like didn't exist when I was a young person in the 1990s. And so I think we're getting beyond a period in which human rights were the only idea, and that all reform had to be conceived in human rights terms. As you say, movements around the world are proving that there are more options, and we need them, as I hope my lecture suggested. Thank you for the question. Thanks a lot, Professor Moyne. We will be closing this more than excellent session here, but before closing, I'll have some announcements to make. If you have further questions, we would strongly advise you to come together in an activity next week, in another, let me say, workshop next week that would take place next Thursday on 25th of March. Our colleagues will send you the registration information for this workshop. And if you could kindly answer the questionnaire that my colleagues will send you through the chat, we will be very pleased. And if you can share 3 things you took away from this panel, that will be very helpful for us. Also, finally, the next panel of this series will take place on next Wednesday, on 24th of March. The topic will be main approaches in civil society, services and advocacy. It will take place at 6 p.m. next Wednesday. Thanks a lot to you first, Professor Moyne, and to all the participants. Thank you. Thank you. It was a privilege. I think we are closing the session timely. Thank you.
Nilgün Hanım çok teşekkürler bu arada. Ellerinize sağlık. Çok keyifli, çok keyifli. Sizin ellerinize sağlık. Çok teşekkürler. Benim için de çok ilginçti yani. Hiç düşünmediğim şeyleri düşündürttü bana. Çok teşekkür ederiz. Sağ olun. Kolay gelsin. Çok teşekkürler size de. Görüşmek üzere. Görüşmek üzere.